Լուսավոր Հայաստան կուսակցությունը համարում է, որ ժողովրդի կամարտահայտմամբ իրենց հասած 18 մանդատը պետք է վերականգնվի և ազգային ժողովում վերականգնվի ընտրականորեն զգրքով սահմանված ընդդիմության ձայների հարաբերակցությունը։ Մենք գտնում ենք, որ այս իրավիճակում Արման Բաբաջանյանի խմբակցության նախկին պատգամավորի դուրս գալով ստեղծվել է մի իրավիճակ, որը հակասում է ժողովրդի կամարտահայտությանը, այն իմաստով, որ չկա այլևս Լուսավոր Հայաստան խմբակցության 18 պատգամավորական մանդատը, և դրանով առաջանում է մի շարք ճգնաժամային իրավիճակներ, որ Խաժակյանի պնդմամբ ընդդիմադիր խմբակցությանը տված երաշխիքները հակասում են այս իրավիճակին։ Նրա խոսքով կենտրոնական ընտրական հանձնաժողովի լիազորությունների մեջ է որոշել ընդդիմության 1/3 հարաբերակցությունը վերականգնել լրացուցիչ մանդատներ, տրամադրելով, թե Արման Բաբաջանյանին մանդատից զրկելով։ Մեր լրացուցիչ մանդատ արդյունքում բերում է պատգամավորների ընդհանուր մանդատների մեկով ավելացման։ Մեր պնդումը վերաբերում է Լուսավոր Հայաստան խմբակցության որպես ընդդիմադիր խմբակցության 18 մանդատի վերականգնման մասով։ Այս գումարման ազգային ժողովում ամենաքիչ ընտրողների ձայները ստացած պատգամավորը չի կարող ինքնուրույն համարվել առանձին միավոր։ Տիգրան Մուկուչյանը հայտնեց, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովն իրավունք ունի լրացուցիչ մանդատ տրամադրել բացառապես թափուր մանդատի առկայության դեպքում։ Մուկուչյանը հարցրեց, թե Խաժակյանին հայտնի է որևէ իրավական հիմք, որ այս իրավիճակում ԿՀ-ն լիազորված է մանդատ տրամադրել։ Խաժակյանը պատասխանեց, որ այդպիսի պարտավորություն կենտրոնական ընտրական հանձնաժողովի համար ամրագրված է օրենսդրությամբ և սա կարող է դառնալ նախադեպ։ Մուկուչյանը տեսական հարց հնչեցրեց, եթե պատգամավորը հայտարարին նորից խմբակցություն մտնելու մասին։ Այս դեպքում ինչ ենք անելու ձեր տրամաբանության, եթե հիմա տանք, հետո ինչ ենք անելու, հետո էլ հետ ենք վերցնում։ Ես կարծում եմ, որ անցնող ժամանակահատվածը հենց այն երաշխիքն է, որ դա տեղի չի ունենա, և այն պահից, եթե խախտվի ձեր հարցադրման կոնտեքստում 18-ը դառնա 19-ը, եթե ձեր հարցադրումից դա էր բխում, ապա դա ևս կարող է դառնալ քննարկման առարկա։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը մերժեց ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավորական մանդատը վերականգնելու դիմումը։ Տիգրան Մուկուչյանը հայտարարեց, որ ընտրության արդյունքներն ամփոփվել են, հստակ բաշխվել է մանդատների թվաքանակը։ Այլ անձի մանդատ կարող է տրամադրվել բացառապես թափուր մանդատի առաջացման դեպքում, հետևաբար կենտրոնական ընտրական հանձնաժողովը լրացուցիչ մանդատ տալու լիազորություն չունի։ Լիանա Ներսիսյան, ժամը լրատվական։